Զվարթնոցի հանավականի հին շենքը պետք է քանդվի, թե պահպանվի որպես պատմամշակութային արժեք։ Այս հարցն այսօր քննարկվեց հանրային խորհրդի քաղաքաշինության և ճարտարապետության հարցերի հանձնաժողովում։ Առաջի և ամենակարևորը, որ դա փլման վտանգ է։ Կարող է աերոպորտը հետագայում և հնարավոր է, որ հետագայում նա զարգանա, և նրա զարգացման ուղին լինի ոչ թե դեպի աջ, դեպի այդ շենքը, այլ իրանք պատկերա ոչ թե դեպի ձախ կներեք, այլ լինի դեպի աջ այդ գոյություն ունեցող կոմպլեքսի տեղը։ Ճարտարապետ Հրաչապրոշյանի կարծիքով շենքը քանդելու մասին խոսք չի կարող գնալ, նա հիշեցրեց, նույնիսկ Թուրքիան չքանդեց Ախթամարի եկեղեցին։ Յուրաքանչյուր մարդ գործարար, թե հասարակ մարդ, եթե ուզում է որևէ հուշարձան քանդի, նա թշնամի մարդ է մեր պատմությանը, մեր արժեքներին, մեր մշակույթին։ Եվ պետք է մեր կառավարությունը այնքան կամք և ուժ ունենա, որպեսզի հայտարարի, որ մեր մշակույթի լավագույն օբյեկտները, շենքերը քանդման ենթակա չեն, վերջ։ Քննարկմանը ներկա էր նաև Զվարթնոցի 7-ամյա նախագծի հեղինակներից մեկի Լևոն Չարխարջյանի որդին Մհեր Չարխարջյանը։ Նա ներկաներին փորձում էր համոզել, որ շենքի ճակատագիրն այսօր քննարկելը վաղ է։ Քանի որ դեռ չկա ոչ նրա շահագործման, ոչ նրա քանդման կարիքը, պետք չէ արդեն անդրադառնալ։ Այսինքն, եթե գոյություն ունեցող նոր կառուցված տերմինալը բավարարում աթարիչքներին և դեռ հլա 5-10 տարի է կբավարար, միայն ժամանակը ցույց կտա, թե պետք է սրա հետ ինչ անել։ Զվարթնոցի 7-ամյա հին շենքի խնդրի ճարտարապետներն անցան ավելի գլոբալ հարցի, թե ինչպես ենք հաջորդ սերունդներին և աշխարհին ապացուցելու, որ Երևանը 2800 տարվա պատմություն ունի։ Մենք մեր սերունդներին պետք է փոխանցենք այն, ինչ որ եղել է, այլապես մենք այսօր չենք ունենա սանահինը, չենք ունենա հաղպատը, չենք ունենա Էջմիածինը, Մատենադարանը և այլն։ Նրա համար պիտի պատմական մշակութային արժեքները ոչ թե մեկ սերնդի համար մնան, այլ բոլոր սերնդների համար։ Պարոն Սաֆարյանը գտնում է, որ դրա համար առաջին հերթին բոլոր ներդրողներին, անկախ նրանից տեղական թե օտարերկրյա, պետք է պարտադրել հարգել մեր մշակութային արժեքները։ Արմենիա միջազգային օդանավականի ներկայացուցիչ Աշոտ Ազիզյանը իր հերթին խոստացավ. Կլինի այնպես, ինչպես կորոշի հասարակությունը։